Երբեմն դուք քննարկումների ժամանակ շատ սուր հարցադրումներով եք հանդես գալիս, բարձրաձայնում եք խնդիրներ, բայց ասում եմ այնպես, որ քվեարկության ժամանակ ի վերջո կողմ եք քվեարկում։ Ազատես իմ հարցադրումները վերաբերում են այն հարցերին, որ ես լավ տեղեկացված չեմ լինում, ես փորձում եմ տեղեկանալ նոր ունենալ իմ դիրքորոշումը, երբեմն մակերեսային դիրքորոշում չեմ ունենում, եթե այս հարցին ես կողմ եմ քվեարկում, ուրեմն այս հարցին մեջ կշռադատել եմ, թե ես ինչպես պետք է քվեարկեմ։ Այսինքն նպատակ ինձ համար ինքնանպատակ չէ երբեմն դեմ քվեարկելը հարցին։ Ինչ եք կարծում, որ ճիշտ որոշում կայացվեց բնակչիով։ Գիտեք ինչ, ես կասում եմ, որ ուշացած, բայց ճիշտ որոշում է սա, եւ երկար տարիներով լավականը, այսպես խնդրին ես ծանոթ չեմ եղել, չեմ կարող ասել, թե ում եմ կարել, որ ծանոթ չեմ եղել, համենայնիվս ավականը որևէ նիստի այս հարցը, այս բասիրիք հետ բնակչի չի քննարկվել, ինչպես չեն քննարկվել նաև նախորդ 12 բնակիչների հարցերը։ Եվ ես խորամուխ եղա հարցի մեջ, ես զգացել, որ այստեղ բնակչի հանդեպ եղել է անարդարություն, և թե պետք է դիմել էր բազմաթիվ ատյանների, բազմաթիվ դրություններ կային, բայց կարծում եմ, որ սա համայնքի խնդիրներ, և ուրախ եմ, որ մի բնակիչ ևս դասել է իր սեփականության տերը, և գիտեք ինչ պետք է նայես նաև անձնական պրիզմայով, պետք է ուշադրես, դու քեզ դնես այդ մարդու տեղ, այդ քաղաքացու տեղը, եթե դա լիներ քո տունը, որտեղ դու ապրել ես, և եթե դու համատե տեսնես, որ մարդիկ կան, որոնք ստացել են այդտեղում բնակարան, դա քեզ չի հաջողվել, պետք է որ դա ցավը պատճառի, և ուրախ եմ այս բնակչի համար։ Տիկին Քալյանթարյան, փաստորեն և այսօր էիք անտեղ եղած այս բնակչի խնդրից, և նախորդ անգամ Բյուջեի Կալյանքի հետ կապված նորից դուք բարձրացանեցիք, որ տեղյակ չէիք պայմանագրերին։ Չի տեղեկացվել ավականին, գուցե դա մասնավոր սեփականությունը այդ պատճառով ավականին տեղեկացված չի եղել բավարար չափ։ Դա չէ, որ ի վերջո որոշումները կայացվում են համայնքային բյուջեի վերաբերյալ։ Համայնքային բյուջեի վերաբերյալ։ Որի տնօրինողը դուք եք։ Դուք տեսաք, թե ինչ բուրուն քննարկում էր եղանակ, որ հարցի ժամանակ ավականը միանշանակ այս հարցերին ինչ չի մոտենում, մենք հարցում ենք, փորձում ենք բոլոր հարցերին, և շատ աջակց տալիս ենք օպտիմալ պատասխաններ։ Ավականու անդամները նաև բարձրաձայնեցին, որ համայնքում բազում են խնդիրները, և դրա համար ֆինանսական միջոցները նույնիսկ չեն բավարարում, բայց այս դեպքում ընդառաջելով բնակչի խնդրին բավականին մեծ գումարով նվիրատվություն ըստ էության արվեց։ Իհարկե բյուջեի միջոցները միշտ չեն բավարարում, բազում խնդիրներ ունեն ամբողջ համայնքում, բայց հարց այնպիսին է, որ պետք է այս դեպքում մենք մի բնակչի պահանջը երևի գերադասենք այս խնդիրներից, և սա ճիշտ է։